շաբաթվա հյուրը Մեդվեդևը Երևանում էր։ Հայ-ռուսական հարաբերությունների զարգացման ռիթմն ըստ վարչապետերի։ Վստահ եմ, որ այնինչ պայմանավորվել ենք, մոտ ժամանակներս կիրականացվի և մենք միայն առաջ կշարժվենք։ Երկկողմ առևտրաշրջանառությունն աճել է և 2016 և 2017 թվականին։ Ինչ է տվել ԵԱՏՄ-ն Հայաստանին ու ինչ սպասել ապագայում։ Փոխվարչապետի բացառիկ հարցազրույցը հրապարակումին։ Երրորդ տարին է բոլորում ԵԱՏՄ-ը շուտով, բայց դեռևս այդ շուկայի ողջ պոտենցիալը օգտագործված չէ։ Պոտենցիալը ինձ մոտ այդ տպավորությունը։ Դե ոչ վերանից մոտ։ Մենք ունենք անընդմեջ արտահանման աճ։ Մամուլը գրում էր, որ դա կարող է պատճառ դառնալ Հայաստանում գնաճիկ։ Մենք չենք ունենա ավելի բարձր գնաճ, քան նախատեսված։ Առաջիկայում Հայաստանը պատրաստվում է ստորագրել Եվրամիության հետ շրջանակային համաձայնագիրը։ Մենք որևէ վտանգ որևէ կողմից չի սպառնում։ Երևան Գյումրի ավելի արագ ու ավելի հարմարավետ էլեկտրագնացքը հյուսիսից։ Մեր մարդիկ արդեն ավելի կոմֆորտ, ավելի գեղեցիկ, ավելի լավ կզգան ստեղից Գյումրի հասնելու համար։ Մեր ժամանակ որ մեր գեղի ճամփեն էլ է։ Իսկ հիմա լավ Եվրոպա է։ Վանաձոր Ալավերդի Բագրատաշեն միջպետական ճանապարհի շինարարությունն ակտիվ փուլում է։ Բոլոր մանրամասները հյուսիսհարավից հետո երկրորդ ամենախոշոր ճանապարհաշինական ծրագրի մասին։ Քանդված եք անց ավելի երկու մեքենա իր կողքով չեն կարմասնային։ Հիմա շատ մեծ առաջընթաց է։ Դիտեք հրապարակում նուրբաթ օրը 19:30-ին։